Giovanni Boccaccio, Decameron, or 5-erort, novel 10-erort. Pietro di Vinciolon gënum e urishi mot ëntrelu. Nërakin nir mot e hëravirun mi jeritasardi. Pietron vera darnume, iskine jeritasardin taksnume qëteri këto citak. Pietron patmume, te Ercolano i tane, vortech ink nëntrumer. Gătel e mi jeritasardi, vorin nërakine taksreler. Pietro i kine parsavume Ercolano i kënoqë. Hakaraki pes eshe vot këdënu me këto citak gëtnavohi matneri vëra. Jeritasardë cavic qëqume. Pietron vazume ajnëtech, testum jeritasardin jev haskanum kënoq hapheutsyuna. Bajci verqo, ir storucian pa qarov nëra het hashtvume. Taguhu patmucun në arten ir vahçanin er hasel, jev bolorë parken talis assun, vor ëst arjan vujn hatucel er Federigoin. Երբ Դիոնեոն, որը երբեք հրամանի չեր սպասում, այսպես սկսեց. Ես չեմ կարողանում որոշել, թե ինչն է պատճառը, արդյոք պատահական արատավորությունը, մահկանացուների մեջ բույն դրած գեշ բարքերը, թե բնական մեղանչականությունը, որ մարդիկ ուրախանում են ավելի շուտ վատ, քան լավ արարքների համար, մանավանդ, երբ առաջիններն իրենց չեն վերաբերում։ Իսկ քանի որ այն աշխատանքը, որին հանձնարու եղա եւ այժմ էլ պատրաստ եմ հանձն առնելու, չունի այլ նպատակ, քան փարատել ձեր տխրությունը, ձեզ ծիծաղ եւ ուրախություն պատճառելով, ապա սիրահար դամաներ, ես ձեզ կպատմեմ հետեւյալ նովելը, թեպետ եւ նրա բովանդակությունը տեղ-տեղ ավելի քան նվազ է պարկեշտ, կպատմեմ սոսկ այն պատճառով, որ դա կարող է ձեզ բավականություն պատճառել։ Իսկ դուք այդ նովելը լսելով վարվեցեք այնպես, ինչպես վարվում եք պարտեզ մտնելիս, ուր ձեր քնքուշ ձեռիկը մեկնելով թփին, վարթպոկում եք, իսկ փշերը թողնում։ Եվ այդպես էլ արեք, թողնելով այն, հերի լսողած, անպիտան մարդուն և նրա խայտառակ արարքը, ուրախ ծիծաղելով նրա կնոջ սիրային սատանայությունների վրա և ուր հարկն է կարեկցելով օտարի վիշտին։ Մի ժամանակ Պերուջայում ապրում էր մի հարուստ մարդ, անունը Պիետրո դի Վինչիոլո, որը թերևս ոչ այնքան իր ցանկության մղումով, որքան ուրիշներին խաբելու և իր մասին Պերուջացիների կազմած ընդհանուր կարծիքը փարատելու համար կին առավ։ Եվ բախտն այնպես ընդառաջեց նրա ճաշակին, որ նրա ընտրածքինը դուրս եկավ մի մարմնեղ, շիկակարմիր ու կրակոտ աղջիկ, որը երկու ամուսինը կգերադասեր մեկից, մինչդեռ այնպիսի մարդու էր հանդիպել, որն ավելի շատ այլ բանի, քան նրա մասին էր մտածում։ Ժամանակի ընթացքում համոզվելով, որ դա այդպես է, տեսնելով, որ ինքը գեղեցիկ է ու թարմ, իրեն քաջառողջ և ուժեղ զգալով, նա սկզբում անձնատուր էր լինում խիստ զայրույթի։ Երբեմն մինչև իսկ հայհոյական խոսքեր ասում ամուսնուն և նրա հետ շարունակ անհաշտ ապրում։ Բայց հետո համոզվելով, որ այդ ամենի հետևանքով ավելի շուտ հալումաշ կլինի, քան թե ամուսնու անպիտանությունը կուղղի, նա մտածեց ու ինքն իրեն ասաց. «Այս ողորմելի մարդն ինձ բանի տեղ չի դնում, որպեսզի իր մոլության հետևից ընկած փայտե մաշիկներով հանգիստ ման գա ու բավականություն ստանա ցամաքի վրա. Որ այդպես է, ես էլ ջանամ նավովս ուրիշին անցկացնել ծովով. Ես մարդու գնացի և լավ ու հարուստ օժիտ բերի հետս, տեսնելով, որ նա տղամարդ է և կարծելով, թե նրա սիրտն էլ նույնն է ուզում, ինչ որ բոլոր տղամարդկանցը. Եթե գիտենայի, որ տղամարդ չէ, երբեք հետը չէի ամուսնանա. Նա գիտեր, որ ես կին եմ, էլ ինչու ինձ առավ, եթե կանանցից զզվում է. Սա դիմանալու բան չէ. Եթե ես չցանկանայի մարդկանց մեջ ապրել, կուսանոց կմտնեի. Բայց եթե ցանկանում եմ ապրել, ինչպես ապրում եմ և ուզում եմ ապրել, և նրանցից հաճույք ու բավականություն սպասեմ, թերևս պարավեմ իզուր սպասելով, և երբ պարավեմ, նոր միայն խելքի գալով գլուխս թակեմ իզուր անցրած ջահելությանս համար։ Իսկ որ ջահելությանը պետք է գոհացում տալ, այդ հարցում նա ինձ համար հիանալի ուսուցիչ է, որ ինձ սովորեցնում է հաճույք ստանալ այն բանից, ինչից ինքն է ստանում։ Եվ այդ հաճույքի համար ինձ կարող են միայն գովել,
մինչդեռ նրա արածը արժանի է պարսավանքի։ Ես խախտած կլինեմ լոկ օրենքները, մինչդեռ նա դեմ է գնում և օրենքներին, և բնությանը։ Երբ կնոջ գլխում այդպիսի միտք ծագեց, և թերևս ոչ առաջին անգամ, դա թաքուն իրագործելու համար նա մտերմացավ մի պառավի հետ, որը դեմքով նման էր օձասնույց Սուրբ Վերդիանային և շարունակ թազբեհ քաշելով գնում էր ամեն մի հաղորդության և չէր խոսում ոչ մի այլ բանի, քան միայն Սուրբ Հարանց Վարքի և Սուրբ Ֆրանցիսկոսի խոսերի մասին։ Եվ առհասարակ բոլորի կողմից սուրբ էր համարվում։ Մի հարմար ժամանակ գտնելով, նա պարավին պարզեի պարզ հայտնեց իր ցանկությունը։ Պարավն էլ նրան ասաց. «Աղջիկս, հայտնի է Աստծուն, իսկ նա ամեն ինչ գիտե, որ շատ լավ ես մտածել. Եթե որևէ պատճառով մինչև հիմա այդ բանը չես արել, ապա ինչպես ամեն մի ջահելքին պետք է անես, որպեսզի ջահելությունդ իզուր չանցնի, որովհետև խելքը գլխին մարդու համար չկա ավելի մեծ վիշտ, քան գիտակցում այն բանի, որ ժամանակը իզուր է կորցրել. Եվ պարավելուց հետո մենք ինչի ենք պետք, բացի այն բանից, որ նստենք ու բուխարիկի մոխիրը պահպանենք. Եթե կան մարդիկ, որ դա լավ գիտեն և կարող են ասացս հաստատել, ինքս հենց դրանցից մեկն եմ, որովհետև այժմ, երբ արդեն պարավ եմ, սրտի խորին կսկիցով, թեև այլևս իզուր, զգում եմ, թե որքան ժամանակ եմ կորցրել, և թեև այդ ժամանակը կորցրել եմ ոչ ամբողջովին, այնուամենայնիվ չեմ արել այն ամենը, որ կարող էի անել. Եվ հիմա, երբ դա հիշում եմ և տեսնում, թե ինչ օրի եմ հասել, ոչ ոք ինձ մի ղավի կրակ էլ չի տա, անասելի վիշտ եմ զգում. Տղամարդկանց բանն ուրիշ է, նրանք ծնվում են ընդունակ անելու ոչ միայն այդ, այլ հազար ու մի բան, և մեծավ մասամբ ծերունիները ջահելներից պիտանի են, իսկ կանայք ծնվում են ոչ այլ ինչի, եթե ոչ միայն այդ բանն անելու և մեկ էլ երեխաներ ծնելու համար, այդ պատճառով էլ իրենց ուշքն ու միտքը միայն դրանց են տալիս. Եթե այդ բանին դու ոչնչով չես համոզվել, ապա պետք է համոզվես նրանով, որ մենք ամեն ժամանակ պատրաստ ենք այդ գործն անելու, այնինչ տղամարդկանց դա չի հաջողվում։ Էլ չեմ ասում, որ կինը կարող է շատ տղամարդկանց հախից գալ, այնինչ շատ տղամարդիկ չեն կարող հալից գցել նույնիսկ մի կնոջ։ Իսկ քանի որ մենք հենց դրա համար էլ ծնված ենք, ապա նորից եմ ասում, շատ լավ վարված կլինես, եթե ամուսնուդ արածի տակը չմնաս, որպեսզի ծերությանդ օրերին հոգիդ պատճառ չունենա մարմնիդ կշտամբելու։ Այս աշխարից ամենայն ոք ստանում է այնքան, որքան կարողանում է ճանկել, առանձնապես կանայք, որոնք առիթը ներկայանալիս շատ ավելի իրավունք ունեն ժամանակից օգտվելու, քան տղամարդիկ, որովհետև ինչպես ինքդ էլ կարող ես տեսնել, մեր պարավելուց հետո ոչ ամուսինը, ոչ էլ որևէ մեկը այլևս չի ցանկանում մեզ վրա նայել։ Ընդհակառակը, մեզ քշում են խոհանոց, որպեսզի այնտեղ կատվի նման մռմռանք և թավաների ու կճուճների հաշիվը պահենք։ Դեռ ավելին, մեզ ծանակում են ու ասում, ջահելքինը չաղանա, իսկ պարավը մահանա, և երանի թե միայն այդ ասեին։ Այլևս չերկարացնելով խոսքս, ասեմ պիտի քեզ, որ մտքերդ հայտնելու համար աշխարհիս երեսին չէիր կարող դիմել որևէ մեկին, որն ինձնից ավելի օգտակար լիներ, որովհետև չի գտնվի մի պճնամոլ, որին ես չհամարձակվեմ ասել ինչ որ պետք է, և ոչ էլ այնքան բռի ու անտաշ մի մարդ, որի գլուխը չկարողանամ յուղել և սրտիս ուզածն անել տալ։ Ուրեմն, դու միայն ցույց տուր, թե ով է քեզ դուր գալիս, իսկ մնացածը ինձ թող։ Միայն թե, աղջիկս, պիտի խնդրեմ, որ աղքատ պարավիս մտահանչանես, իսկ ես իմ կողմից ցանկանում եմ, որ դու այսօրվանից դառնաս իմ բոլոր ինդուլգենցիաների և աղոթքների մասնակիցը, որպեսզի Տերը դրանք ընդունելի համարի քո ննջեցելոց հիշատակին վառվելիք մոմերի փոխարեն։ Նա ավարտեց իր խոսքը։ Եվ ահա դերատիկինը պարավի հետ համաձայնության եկավ, որ եթե նա տեսնելու լինի այն երիտասարդին,
որը հաճախ անցնում էր իրենց փողոցով եւ որի բոլոր նշանները հայտնեց, ապա անելիքը գիտենա։ Ապա պարավին մի կտոր աղաց միս տալով ճամփու դրեց։ Մի քանի օր չէր անցել, որ պարավը սուսուփուս նրա սենյակը բերեց այն երիտասարդին, որի մասին նա ասել էր։ Իսկ կարճ ժամանակից հետո երիտասարդ կնոջ հավանած մյուս ջահելներին եւս։ Իսկ տիկինը շարունակ ամուսնուց զգուշ մնալով առիթը չէր փախցնում ձեռքից եկածը անելու։ Եվ եղավ, որ մի անգամ ամուսինը պիտի գնար ընտրելու իր ընկերներից մեկի մոտ, որի անունն էր Էրկոլանո։ Իսկ ինն էլ պարավին պատվիրել էր իր մոտ ուղարկել Պերուջիայի ամենագեղեցիկ ու հաճելի երիտասարդներից մեկին, եւ պարավը պատվերն անհապաղ կատարել էր։ Երբ տիկինը երիտասարդի հետ ընթրիքի էր նստած, հանկարծ Պիետրոն փողոցի ձայն տվեց, թե դուրը բացեք։ Լսելով ամուսնու ձայնը, կինն իրեն ոտով գլխով կորած համարեց։ Սակայն ցանկանալով երիտասարդին որևէ կերպ թաքցնել եւ քանի որ խելքը չկտրեց նրան տնից հեռացնել կամ ավելի հարմար տեղ պահել, վերցրեց ու թաքցրեց այն ծածկի ներքո, որը բավական մոտ էր նրանց ընթրելու սենյակին, տեղավորելով ճտերի քթոցի տակ, վրան փռելով ներքնակի մթիլը, որ դատարկել էր տվել նույն այդ օրը։ Այդ անելուց հետո անմիջապես հրամայեց դուրը բաց անել ամուսնու առաջ։ Երբ նա ներս մտավ, կինն ասաց. «Ինչ շուտ կուլ տվիք ձեր ընթրիքը»։ Պիետրոն պատասխանեց. «Մենք ընթրիքին ձեռ էլ չտվինք»։ «Իսկ ինչ էր եղել որ»՝ հարցրեց կինը։ Այնժամ Պիետրոն ասաց. «Պատմեմ, լսիր»։ Երբ Էրկոլանոն, նրա կինն ու ես սեղան էինք նստել, հանկարծ լսեցինք, որ մեզնից ոչ շատ հեռու ինչ-որ մեկը փրշտաց։ Մի բան, որի վրա ոչ առաջին, ոչ էլ երկրորդ անգամ ուշադրություն չդարձրինք։ Բայց երբ փրշտացողը փրշտաց նաև երրորդ, չորրորդ, հինգերորդ անգամ եւ այդպես անվերջ, բոլորս շատ զարմացանք։ Իսկ Էրկոլանոն, որ կնոջ հետ փոքրինչ ընթարվել էր այն բանի համար, որ նա դուրը չբացելով երկար ժամանակ մեզ թողել էր դրսում, գրեթե կատաղած ասաց. «Այս ինչ բան է, ով է փրշտում այնտեղ»։ Եվ սեղանից վեր կենալով դիմեց դեպի մոտիկ սանդուղքը, որի տակ գտնվում էր մի փայտե միջնորմ, ամեն տեսակ բանման պահելու համար։ Մեկն այն միջնորմներից, որ ինչպես հաճախ տեսնում ենք, սարքում են իրենց տները կարգի բերող տնատերերը։ Եվ քանի որ նրան թվում էր, թե փրշտացողը հենց այնտեղից էր լսվում, բացեց միջնորմի դռնակը և հազիվ էր բացել, երբ այնտեղից մի զարհուրելի ծծմբահոտ փչեց։ Մինչ այդ, երբ այդ հոտը դիպել էր մեր քթին և մենք այդ արդիվ մեր դժգոհությունն էինք հայտնել, Էրկոլանոյի կինն ասել էր. «Դրա պատճառն այն է, որ քիչ առաջ քողերը սպիտակեցրել եմ ծծմբով և հիմա սանդուղքի տակ մի կացա եմ դրել, քողերս դարսել վրան, որպեսզի ծուխ տամ»։ Այ, հենց այնտեղից է հոտը դեռ փչում։ Երբ Էրկոլանոն բաց արեց դռնակը և ծուխը փոքրինչ ցրվեց, ներս նայեց և տեսավ նրան, ով փրշտացել էր և դեռ շարունակում էր փրշտալ, քանզի ծծումբը ազդել էր վրան։ Ու թեև դեռ փրշտում էր, ծծմբի գոլորշին նրան այնպես էր շնչահեղձ արել, որ եթե մի քիչ էր մնար, փրշտոցնել կվերջանար։ Նրան տեսնելով Էրկոլանոն բղավեց. «Հիմա եմ հասկանում, կնիկ, թե ինչու քիչ առաջ, երբ մենք այստեղ ենք գալիս, մեզ այնքան երկար պահեցիր դրսում դուրը բաց չանելով. Բայց թող կյանքումս ուրախ օր չտեսնեմ, եթե դրա համար քեզ չհատուցեմ»։ Լսելով ամուսնու ասածը և տեսնելով, որ իր հանցանքը բացված է, նրա կինը, նույնիսկ չփորձելով արդարանալ, վեր թռավ սեղանի մոտից և փախավ չգիտեմ թե ուր։ Կնոջ փախչելու վրա ուշադրություն չդարձնելով, Էրկոլանոն փրշտացողին մի քանի անգամ հրամայեց այնտեղից դուրս գալ, բայց նա, որ արդեն ուժասպառ էր եղել, տեղից չէր շարժվում, չնայած Էրկոլանոյի պահանջին։ Այդ պատճառով էլ, ոտքերից բռնելով, Էրկոլանոն նրան դուրս քաշեց այնտեղից և վազեց դաշույնը բերելու, որ սպանի։ «Բայց ես, որ վախենում էի, թե Սինյորիայի միջամտությունից կարող է ինձ վնաս գալ, վեր կացա և թույլ չտվի ոչ սպանել, ոչ էլ որևէ բան անել, այլ ընդհակառակը,
Նրան պաշտպանելով, ճչում էի, որի պատճառով դրացիներից զվազեցին եկան, բռնեցին արդեն ուժասպառ երիտասարդին, տնից հանեցին ու տարան չգիտեմ թե ուր։ Ահա թե ինչու խանգարվեց մեր ընթրիքը, և ես ոչ միայն կուլ չտվի, այլև, ինչպես արդեն ասացի, համն էլ չառա։ Երբ կինը լսեց այդ պատմությունը, հասկացավ, որ իր նման խելոք ուրիշ կանայք էլ կան, թեև երբեմն նրանցից մեկին կամ մյուսին դժբախտություն էլ է պատահում, և նա սրտանց կպաշտպաներ Էրկոլանոյի կնոջը, բայց մտածելով, որ ուրիշի արարքը պարսավելով կարող է իր արարքներին ավելի ազատություն տալ, սկսեց այսպես բարբարել. «Այ քեզ բան, խոսք չունեմ, սուրբ ու կարգին կին է եղել, այ քեզ պարկեշտ կնոջ հավատարմություն, մինչդեռ ես պատրաստ էի նրա մոտ խոստովանվել ու գնալ, այնքան բարեպաշտ էր թվում, քավթար տեղովը լավ օրինակ է տալիս ջահելներին, անիծյալ լինի նրա աշխարհ գալու ժամը, ինչպես և ինքը, որ համարձակվում է կենթանի մնալ. Ուրեմն, նենգ ու հանցավոր կին է նա, այս քաղաքի բոլոր կանանց նախատինքն ու խայտարակությունն է, եթե իր պատիվը ամուսնու խոստացած հավատարմությունը և մարդկանց կարծիքը բանի տեղ չդնելով, չի քաշվել ուրիշի սիրույն խաղք ու խայտարակ անել այդպիսի մարդու, այնքան առաքինի մի քաղաքացու, որն այնպես լավ էր վարվում նրա հետ, և նրա հետ իրեն էլ խայտարակել. Փրկիր ինձ, Տեր, այդպիսի կանանց նկատմամբ չի կարելի ներողամիտ լինել, նրանց հարկավոր է սպանել, ողջ-ողջ կրակը նետել և մոխիրը քամուն տալ»։ Այնուհետև, մտաբերելով իր սիրեկանին, որ հենց այդտեղ կթոցի տակ էր, նա սկսեց Պիետրոին համոզել, որ գնա անկողին մտնի, քանի որ քնելու ժամանակն է։ Պիետրոն, որ ավելի շուտ ուտել, քան քնել էր ուզում, հարցրեց, թե ընտրելու բան չկա։ Իսկ կինը պատասխանեց. «Ընտրելու բան ոնց չէ, այդ երբ է եղել, որ մենք առանց քեզ ընտրենք»։ «Ես հո Էրկոլանոյի կինը չեմ»։ «Դե, ինչու չես գնում, գնա քնիր քեզ համար, դա ավելի լավ կլինի»։ Եղավ, որ այդ երեկո Պիետրոյի մշակներից մի քանիսը ինչ-որ գործով գյուղից եկել և իրենց էշերին, առանց նախապես ջրելու, կապել էին մառանին կից ախորում։ Էշերից մեկը, խիստ ծարավ զգալով, գլուխը մի կերպ ազատեց պախուրցից։ Ախորից դուրս եկավ և սկսեց հոտոտելով շրջագայել, ջուր գտնելու։ Եվ այդպես բակում թափարելով եկավ ու ոտքը դրեց այն քթոցի վրա, որի տակ գտնվում էր երիտասարդը։ Վերջինս ստիպվել էր չորեքթաթ կանգնել և քթոցի տակից ձեռքի մատները փոքրինչ դուրս էր հանել, և նրան այդպիսի բախտ, ավելի շուտ անբախտություն էր վիճակված, որ հիշյալ էշը ոտքը դրեց նրա մատների վրա, իսկ նա անտանելի ցավից սոսկալի ճչաց։ Լսելով այդ ճիչը, Պիետրոն զարմացավ և հետն էլ հասկացավ, որ ճչոցն իր տան մեջ է։ Ուստի սենյակից դուրս գալով և լսելով, որ նա շարունակում է ճչալ, քանի որ էշը ոտքը չէր վերցրել մատների վրայից և սոսկալի սեղմում էր, ձայն տվեց ու հարցրեց. «Ո՞վ է»։ Վազելով դեպի քթոցը և բարձրացնելով այն, նա տեսավ երիտասարդին, որի կոխրճվող մատների ցավին ավելացավ և դողը, առաջացած այն վախից, թե միգուցե Պիետրոն նրան որևէ չարիք պատճառի։ Երբ Պիետրոն հանձին նրա ճանաչեց այն երիտասարդին, որին իր մոլության պատճառով շատ էր դարբասել, և երբ հարցրեց նրան, թե այդտեղ ինչ է անում, երիտասարդը ոչինչ չպատասխանեց և միայն աղաչեց Աստծո սիրուն իրեն չսպանել։ Դրան Պիետրոն այսպես պատասխանեց. «Վեր կաց, մի վախենար, թե քեզ որևէ բան կանեմ, միայն թե ասա ինձ, ինչպես և ինչու ես դու ընկել այստեղ»։ Երիտասարդն էլ նրան ամեն ինչ պատմեց։ Պիետրոն, որ նրան գտնելու համար ուրախացել էր շատ ավելի, քան կինը կարող էր տխրած լինել, ձեռքը բռնեց ու տարավ այն սենյակը, ուր կինը աննկարագրելի սարսափով սպասում էր ամուսնուն։ Նստելով կնոջ դիմաց, Պիետրոն նրան ասաց. «Այ, քիչ առաջ դու Էրկոլանոյի կնոջը այնպես էիր հայհոյում, ասում էիր, թե նրան պետք է այրել, թե նա ձեզ բոլորիդ խայտարակեց»։ «Հապա ինչու քո մասին էլ չէիր խոսում»։ «Իսկ եթե չէիր ուզում խոսել, ինչպես համարձակվեցիր խոսել նրա մասին,
երբ լավ գիտեիր, որ ինքդ էլ նույնն ես արել։ Եթե ճիշտը խոսելու լինենք, քո այդ վարմունքի պատճառը ոչ այլ ինչ է, եթե ոչ այն, որ դուք բոլորդ էլ մի սանրիկ կտավ եք և աշխատում եք ձեր մեղքը այլոց մեղքերով ծածկել։ Թող երկնքից կրակ թափվի և ձեզ ողջ-ողջ խորովի իժի ծնունդներ։ Կինը, տեսնելով, որ այս առաջին անգամը նա ոչ մի վատ բան չարեց, բացի խոսքով վիրավորելուց և հասկանալով, որ ամուսինը շատ է ուրախացել, ձեռք բերելով այդքան սիրուն մի երիտասարդի, սրտապնդվեց ու ասաց. «Ես չեմ տարակուսում, որ դու ցանկանում ես երկնքից կրակ թափվի և մեզ բոլորիս այրի, քանզի մենք քեզ նույնքան ենք սիրելի, որքան մահակը շանը, բայց վկա է Աստված, ուզածդ չի կատարվի. Իսկ ես սիրով հաշվեհարդարի կնստեի քեզ հետ, որպեսզի տեսնեի, թե ինչից ես գանգատավոր. Հավատա, որ ես գոհ կլինեի, եթե մտքովդ անցներ ինձ համեմատել Էրկոլանոյի կնոջ հետ. Նա, այդ քաղթար կեղծապաշտն ու սուտ ճգնավորուհին, նրանից ստանում է ինչ որ իրեն պետք է. Ամուսինը նրան պահում է հարգ ու պատվով, ինչպես պետք է կնոջը պահել. Իսկ ես հենց դրանից եմ զուրկ. Քանզի թեև լավ եմ հագնված ու զուգված, բայց ինքդ էլ գիտես, թե որքան եմ բավարարված մյուս բանով, և թե որքան ժամանակ է անցել, որ դու ինձ հետ չես պարկել. Ավելի լավ կլիներ ցնցոտիներով ու բոբիկ մանգայի, միայն թե անկողնում ինձ հետ լավ վարվեիր, քան թե այս բոլորն ունենայի և դու ինձ հետ այսպես վարվեիր. Լավ իմացիր, Պիետրո, որ ես նույնպիսի կին եմ, ինչպես մյուսները, և նույնն եմ ցանկանում, ինչ որ բոլորը, ուստի եթե ճանում եմ քո չտվածը ձեռք բերել, կարիք չկա ինձ նախատելու. Համենայն դեպս, քո պատիվն այնքան բարձր եմ պահում, որ ձիապանների ու ոչլոտների հետ չեմ ընկնում»։ Պիետրոն տեսավ, որ նա կարող է այդպես բլբլալ մինչև լույս, ուստի, սովորած լինելով նրա վրա ուշադրություն չդարձնել, ասաց. «Բավական է, կնիկ. Ես սրտիդ ուզածը կանեմ, իսկ դու բարի եղիր մեզ ընտրելու բան տալ. Քանի որ ինձ թվում է, այս երիտասարդն էլ ինձպես դեռ ոչինչ չի կերել»։ «Իհարկե չի կերել», ասաց կինը. «Նա դեռ չի ընտրել, որովհետև երբ դու հակառակի պես եկար, մենք հենց նոր էինք սեղան նստել»։ «Դե որ այդպես է, տեղիցդ շարժվիր», ասաց Պիետրոն։ «Մեզ ընտրելու բան տուր, իսկ այնուհետև ես գործն այնպես կկարգավորեմ, որ այլևս տրտընջալու պատճառ չունենաս»։ Տեսնելով, որ ամուսինը խաղաղվել է, կինը վեր կացավ և իսկույն կարգադրելով նորից սեղան բացել և մատուցել իր պատրաստած ընթրիքը, ուրախ-ուրախ կերավ ու խմեց իր անպետք ամուսնու և երիտասարդի հետ։ Թե ընթրիքից հետո ամուսինն ինչ արեց իր գոհացում նրանց երեքի, մտահան եմ արել։ Այն գիտեմ միայն, որ մյուս օրն առավոտյան նրանք երիտասարդին ուղեկցեցին մինչև հրապարակը, և խեղճ տղան տարակուսում էր, թե գիշերը ինքն ավելի շատ ինչ է եղել, կին, թե Էրիկ. Ուստի սիրելի դամաներ, այս է իմ խրատը. ինչ որ քեզ անեն, տակը մի մնա, իսկ եթե չես կարող, այն միտդ պահիր, մինչև որ առիթը ներկայանա, որպեսզի ինչքան էշը պատին քացի տա, այնքան հոգին դուրս գա»։ Երբ ավարտվեց Դիոնեոյի նովելը, որի վրա դամաները շատ քիչ ծիծաղեցին, և ավելի շուտ ամաչելուց, քան բովանդակության պակասից, թագուհին տեսնելով, որ հասել է վախճանն իր իշխանության, ոտքի կանգնեց և գլխից դափնե պսակը վերցնելով, նա զանգով դրեց Ելիզայի գլխին ու ասաց. «Այժմ, Մադոննա, հրամայելու հերթը ձերն է»։ Ընդունելով մեծարանքի այդ նշանը, Ելիզան վարվեց նույն կերպ, ինչպես մինչ այդ վարվել էին նախորդները. Արքունապետին հրամաններ տալով այն ամենի արդիվ, որ պետք է արվեր իր իշխանության միջոցին, նա դարձավ ու ասաց ի հանուր բավականություն. «Մենք շատ անգամ լսեցինք, թե շատերին հաջողվել է սրամիտ խոսքով, դիպուկ պատասխաններով և հնարամտությամբ ըստ հարկի բթացնել իրենց վրա սրված ատամները կամ խափանել սպառնացող վտանգը.
Քանի որ դա զրույցի սքանչելի նյութ է եւ կարող է օգտավետ լինել, ես ցանկանում եմ, որ վաղն Աստծո օգնությամբ մեր զրույցն ընթանա այդ նյութի շուրջը։ Այսինքն, վերաբերի այն մարդկանց, որոնք խոցված լինելով որևէ սուր խոսքից կամ հատուցել են սրամիտ պատասխանով եւ կամ հնարամտությամբ խուսափել վտանգից ու անարգանքից։ Բոլորը շատ հավանեցին նրա ասածը։ Ուստի թագուհին ոտքի կանգնելով, նրանց արձակեց մինչև ընթրիքի ժամը։ Տեսնելով, որ թագուհին ոտքի վրա է, ոտքի կանգնեց եւ ողջ պատվարժան ընկերախումբը եւ յուրաքանչյուրը ըստ սահմանված կարգի տրվեց այն զբաղմունքին, որն իրեն ավելի էր հաճելի։ Իսկ երբ ճպուրների երգը դադարեց, թագուհին հրաման տվեց կանչելով բոլորին եւ նրանք միասին գնացին ընթրելու։ Ուրախ տրամադրությամբ ընթրելուց հետո անznատուր եղան երկու պարին։ Երբ թագուհու ցանկությամբ պար բռնեցին, Դիոնեոին հրամայվեց երգել մի կանցոն։ Եվ նա իսկույն սկսեց այս երգը. Մոննա Ալդրուդա, փոչդ վեր ցցիր, բերում եմ քեզ լուրեր ընտիր։ Որի վրա ծիծաղել սկսեցին բոլորը։ Մանավան թագուհին, որը հրամայեց այդ երգը թողնել եւ այլ բան երգել։ Եվ ասաց այն ժամ Դիոնեո. Մադոննա, եթե ես ծնցղա ունենայի, կերքեի վեր քաշիր փեշդ, վեր քաշիր հապա, ով մոննա լապա, կամ ձիթենու ներքո կանաչի այնքան, կամ եթե ուզեք, ծովի ջուրն այս ինձ շատ է վնաս, բայց ծնցղա չունեմ, ուստի ինքներդ ընտրեցեք, թե հետևյալ երկերից ո՞րն եք ցանկանում։ Թերևս ձեզ դուր կգա, դու դուրս կախվիր, ես քեզ կտրեմ, ինչպես Մայսյան տուն կդաշտի երգը։ Ոչ, այլ բան երգիր, ասաց թագուհին, դե որ այդպես է, թերևս լավ կլինի երգեմ, Մոննա Սիմոնան լցրեց տակառը, բայց շատ է հեռու մեզնից ամառը։ Թագուհին ծիծաղելով ասաց, գրողը տանի քեզ, եթե երգել ես ուզում, մի կարքին բան երգիր, իսկ դա չենք ուզում լսել։ Դիոնեոն պատասխանեց. Մի բարկանաք, Մադոննա, իսկ որն է ձեզ ավելի դուր գալիս։ Ես հազարից ավելի երգ գիտեմ, թե ուզում եք կերքեմ, այ իմ սիրուն խխունջ, քեզ չեմ փայփայում, կամ կամաց, կամաց իմ ամուսնյակ, կամ մի ակլոր առա 100 լիրայով։ Եվ մինչդեռ մյուսները ծիծաղում էին, թագուհին փոքրինչ զայրանալով ասաց. Դիոնեո, կատակները թող եւ մեզ համար մի կարքին բան երգիր, ապա թե ոչ, ստիպված կլինես անձիդ վրա զգալ, թե որքան ընդունակ եմ զայրանալու։ Այդ լսելով, Դիոնեոն թողեց իր զվարճախոսությունը եւ իսկույն երգեց հետեւյալը. Այն լույսը, ով սեր, որ սկիզբ առնում ծակում է նրա ճկնախ աչքերից, թե քո եւ թե իր գերին դարձրեց ինձ։ Քո բոցից առաջ իմ սիրտը կիզեց նրա աչքերի ծակող շողյունը, որ թափանցում էր աչքերիս միջով։ Իր ճկնախ դեմքով նա ինձ ցույց տվեց, թե ինչ մեծ է սեր քո զորությունը։ Եվ պարզ երևաց հոգուս աչքերին, որ յուրաքանչյուր առաքինություն ենթակա է միշտ զորությանն այդ նույն, իմ հառաչանքների այդ նոր պատճառին։ Տեր իմ, ես դարձա քո հլու ծառան, և վշտիս համար հնազանդորեն սպասում եմ ես պատշաճ հատուցման, բայց դեռ չգիտեմ, հայտնի է նրան իմ ամբողջ սերը, հայտնի է արդյոք սիրո գաղտնիկը հոգուս ընտրածին, որի ցանցերը սիրտս որսացին, օ, այնպես անդարձ, որ ես չգիտեմ, թե առանց նրան ինչպես պիտ ապրեմ։ Ով իմ քաղցր տեր, աղաչում եմ քեզ, հայտնիր դու նրան սերս հրակես, իմ սիրտն էլ դարձրու սիրելու ունակ, որպեսզի այն ժամ տեսնի, թե ինչպես տանջվում եմ սիրուց, հյուծված շարունակ, թե ինչպես մահվան դուրն եմ ես հասել։ Քո ողջ սորությամբ միջնորդիր, ով սեր, և թող խնդրանքդ իմ տանջված սրտի պաղատանքներին նոր ուժ հաղորդի։ Եբ Դիոնեոն լրեց,
Այդ կերպ հասկանալ տալով, որ իր երգն ավարտված է, Թագուհին բազմիցս երգելու հրաման տվեց մյուսներին։ Հետն էլ շրայլաբար գովեց Դիոնեոյի երգը։ Գիշերվա մի մասն արդեն անցել էր, երբ Թագուհին զգալով, որ ցերեկվա շոգը գիշերվա զովի դեմ արդեն անզոր է, կարգադրեց, որ բոլորը յուրաքանչյուր նստ իր հայեցողությամբ գնան հանգստանալու մինչև հաջորդ օրը։